Բարև ձեզ, պարոն Բեգլարյան։ Բարև ձեզ։ Ձեզ իրավունք թերթից են զանգահարում, Իլոնա Նազարյան լրագրող ձեզ հետ խոսում։ Շնորհակալ եմ, շատ ուրախ եմ։ Պարոն Բեգլարյան, արդեն մի քանի օր է, ինչ Գորիս-Կապան միջպետական ճանապարհի հատվածի Որոտանի հատվածում ադրբեջանական ոստիկանական հենակետեր են տեղադրվել։ Առաջին ըստեյության այդ հետևանքները զգացին բեռնափոխադրողները։ Ինչպես է ստեղծված իրավիճակը գնահատվում Իրանում եւ որն է տեսնում ելքը։ Ինչպես են իրանական իշխանությունները այս իրավիճակը գնահատում։ Շնորհակալ եմ։ Իհարկե, այս պատերազմից հետո ամիսների ընթացքում, ինչպես բոլորս էլ ականատեսենք, տարբեր ձևի միջամտություններ, խանգարումներ ունեցել են որոշ երևույթին։ Դա ոչ թե միայն փորձվում է Հայաստանի վրա ճնշում բանացնելու այդ, այսպես ասած, կոչեցյալ միջանցքի բացման գծով, ինչու՞ չէ նաև ուղղված է Իրանին եւ Իրան-Հայաստան հարաբերությունները խաթարելու ուղղությամբ։ Դա արդեն ականատես են դնում։ Իրանը բազմիցս արձագանքել է, թե ինչ մոտեցում ունի Իրան-Հայաստան սահման իր համար կարմիր գիծը հանդիսանում, հետևաբար ելնելով Հայաստանի աշխարհագրական դիրքից եւ այսպես տոպոգրաֆիից մի խոսքով, իմ կարծիքով որոշ հեշտավորվել է սահման, միայն սահմանագիծ չի, այլ Սյունիքի անվտանգությունը այստեղ կարևոր։ Սակայն այստեղ մի ուրիշ դժբախտաբար պիտի ասեմ բացասական հանգամանք է նշմարվում, որը նկատվում է, որ գուցե եւ ինչ որ ուրիշ սադրանք է տեղի ունենում առավել քան Հայաստան, այլ Իրանի վրա ճնշում բանացվի դժբախտաբար։ Մենք արդեն շուրջ 1 տարի է 10 ամիսը պատերազմից անցել է, երկար խոսվել է, որ այդ ճանապարհը կարող է մի խոսքով այդ սահմանագծման, սահմանադրման հարցերը, որ Հայաստանի կառավարությունը խոսում է եւ տարբեր արտահայտություններ լինում է, բայց որևիցե գործ չի արել, չի արվել ներքին ճանապարհի ուղղությամբ կամ այն տաթևի հատվածը այսպես ընդլայնվի եւ պատրաստվի ծանր մեքենաների համար, թեպետ Իրանն էլ իր իրանական ընկերությունն էլ բազմիցս պատրաստակամություն հայտնել են։ Նույնիսկ Իրանի ժամանակի շինարարության նախարարն է եկել ուղղակի ինքը այցելել եւ համագործակցության ձեռք է մեկնել եւ այլը։ Մենք ինչպես արդեն երկու առաջ էլ տեսանք, թե հերեկցե մեկել օրը Հայաստանի վարչապետը արտահայտվեց, դա արդեն այդ ճանապարհը մեկ խոսքով Ադրբեջանի գծով է անցնում եւ այլը։ Ես մի քիչ էսպես պիտի ասեմ, որ հավանաբար Իրանում ինչ-որ վրդովմունք առաջանա։ Եթե Հայաստանը այսպես ինքը տոն է տալիս նման միջամտությունների կամ խոսքով ուրիշ երկրի կամ իր հարևան երկրի տարածքի համարում, պետք է նախապես Իրանին տեղյակ պահի կամ պետք է համապատասխան գործը նախաձեռնությունը մտածված լինի, թե Իրանի բեռնատարները հանգիստ կարողան հասնել իմ հետագային ինչ սահմանագծում սահմանազատում կլինի, դա երկու երկրների հարցն է։ Բայց իմանալով, որ հիմա դուք մատնանշեցիք սկզբում կամ առաջնահերթը իրանական բեռնակիր մեքենաներն են, այսպես, բայց միթե այդ սահմանից բացի Իրանից ուրիշ մեքենա էլ գալիս է, բնականաբար Իրանը կտուժի եւ ավելի շատ Հայաստանը կտուժի, այդպես որ ես ինձ թվում է Հայաստանը, իմանալով այս դժվարությունը, որևիցե քայլ չի անում, թե դիվանագիտական, թե միջնորդությունը, եւ ամեն անգամ պետք է այսպես կատարված գործի դեմ հանդիման կայնել, ես ինձ թվում է սա Իրանում լավ չի ընկալվելու։ Մի առնվազն տեղեկության առումով դժբախտաբար պիտի ասեմ։ Պարոն Բեգլարյան, իսկ ինչով եք դուք պայմանավորում Հայաստանի իշխանությունների ըստեյության անդեմ արձագանքը։ Ես չգիտեմ, ինչի վերջո դիվանագիտական անփորձությունից է բխում, թե ինչ հարցից է բխում, դժբախտաբար ես միշտ էլ փորձել եմ հարկելով Հայաստանի ներքին քաղաքական կյանքը, իրականությունները, ելնելով ներքա բարձ իրավիճակը, այսպես փորձել եմ հավասարակշռված մոտենալ, բայց հիմա երբ արդեն տեսնում եմ, որ Հայաստանը այդպես հայտարարություններ անում, առանց այն, որ Իրանին տեղյակ պահի, առանց այն, որ հավանականությունը փոխանցի իրանական կողմին, որ կարելի է խոչընդոտներ առաջ գա, միշտ այդ մեքենաները, ինչպես մատնանշում ենք, թե մարդատար մեքենաները, ավտոբուսները եւ թե բեռնակիրը, բեռնատարները, բոլորը այս պահին հոգուտ Հայաստանի են երթևեկան,
Բայց պետք է անգամ էլ Իրանը կատարված գործի առաջկայինի ես կփորձի հուսով եմ, որ ավելի այսպես գործնական եւ կանխամտածված ծրագրված աշխատանքներ տարվի, որ մենք նման դժվարությունների չհանդիպենք, որովհետեւ երկուստեք հարաբերությունը այս պահին այդ հանգրվանին կարիք ունի օրից օր ամրագրվելու, նույնիսկ պատերազմի օրերի կատարված ճուրիմացությունները կամ երկուստեք վրդովմունքներ, եթե եղել է նման բարյացակամություններով մեկ խոսքով անցնի եւ վերանա։ Հետևաբար ես կարծում եմ առնված այն է, որ Հայաստանի կողմ, հայկական կողմը ավելի զգոն եւ համապատասխան ժամանակահատվածի պահանջներին տեղեկություններ անմիջականորեն փոխանցի իրանական կողմին, որ մինիմումը, եթե պետք է ինչ-որ խանգարումներ կամ այսպես ընդհատումներով մեքենաները գան, դա արդեն Իրանն էլ փորձի իր դիվանագիտական կարողությունների ժամանակին օգտվի, չէ՞ որ միայն հայտարարություններով կարողանան երկու երկրները հանդես գալ։ Պարոն Բեգլարյան, դուք եւս մատնանշեցիք, ես ուզում եի այդ հարցը տալ նոր այլ ընտրանքային ճանապարհաշինությունը խթանելու հետ կապված, որը կխթաներ նաեւ արտերաշրջանառությանը, ըստ էության այս պարագայում արդյոք այդ ծրագրի իրականացման նախադրյալները այլևս գոյություն ունեն։ Ես ինձ թվում է երկու երկրների մոտ առնվազն Իրանի մոտ վստահ եմ, որ ներկա քաղաքական կամքը անցյալից ավելի այսպես ուժեղ եւ ավելի դրական է այդ ուղղությամբ։ Միայն պետք է անմիջականորեն անմիջապես անցնել աշխատանքի, եթե պետք է ընկերությունները գործի անցնեն, պետք է համապատասխան պայմանագրերը կնքվի, պետք է արագացնել, որովհետեւ արդեն ժամանակն էլ մոտենում է եւ չպիտի թողնենք, որ երկու երկրների առևտրական աշխատանքները խանգարվի եւ վնասվի։ Պարոն Բեգլարյան, իսկ ստեղծված իրավիճակում այն մտահոգությունները, այն խնդիրները, որոնք դուք եւս ձեր խոսքում մատնանշեցիք, հնարավոր համարում եք, որ հղի լինի այլևս Իրան-Հայաստան հարաբերությունների այսպես վատթարացման։ Չեմ կարծում ավելի վատանա, չէ՞ որ հիմա էլ վատ չի, բայց պետք է մեկ խոսքով առիթ չընտրել։ Մենք դիվանագիտական դաշտում, պարոն Բեգլարյան։ Դիվանագիտական դաշտում հարաբերությունները լավ է եղել, բայց հարցը պետք է արտաքին քաղաքականության հստակեցմամբ ավելի գնանք դեպի գործնական երկուստեք տնտեսական ներդրումային աշխատանքները, եւ ինձ թվում է այս ճանապարհի հարցը, որ արդեն խոսվում է, դա ամենաառաջինն է, որ ցույց կտա, թե ինչքան երկու երկրների կողմ այդ կամքը կա, որ զարգանալ ամրագրվի։ Իրանական կողմից ես կարծում եմ այս պահին արդեն ավելի քան երբեք այդ կամքը կա, եթե որևէս խոչընդոտ էլ լինի կարելի է վերացնել, պետք է հիմա հայկական կողմն էլ անշուշտ հայտնում է, հայտարարում է, բայց նման երևույթներ, որ տեղի է ունենում, ես ինձ թվում է պետք է մի քիչ ավելի զգոն եւ ինչպես մատնանշեցի կանխամտածված ծրագրավորված աշխատանքներ տալին, որ մինիմումի հաշտի, թե պետք գիտեմ մենք այսօր ադրբեջանական գործոնը ի վերջո երկու երկրներից կամ նրանց դերակատարությունը կախված չի, բայց հատկապես ինչպես մատնանշեցի երբեմն, որ նման հայտարարություններ Հայաստանը անում է, դե Իրանն էլ մտածում է, ասում է Հայաստան, Ադրբեջան գուցե եւ ռուսական կամ թուրքական ուրիշ միջամտություններով ինչ որ համաձայնություններ են հասցել, ես տեղյակ չեմ, բայց հիմա մենք ենք, որ ասենք միտքս իրանական կողմն է, որ արդեն առևտուրը փորձում է զարգացնել, մեքենաները անցնում են, հենց անցած 3 վեց ամսվա ընթացքում առևտուրը զարգացել է, հատկապես Իրանից ներածումը դեպի Հայաստան, հիմա դա ինքը ուրիշ թեմա է, բայց չպիտի թողնենք, որ խանգարվի։ Պարոն Բեգլարյան, հնարավոր է ստեղծված իրավիճակը վերածվի լայնամասշտաբ ռազմական գործողությունների, այսինքն էսկալացիայի։ Ներկա իրավիճակում չեմ կարծում, միթե Ադրբեջանի կողմից ինչ-որ սադրանք լինի, եւ բայց ինչպես մատնանշեցի, Իրանը երբ որ նշում է սահմանագետի կամ սահմանի կարմիր գիծ լինելը, արդեն եթե վտանգի ենթարկվի սահմանը, լուրջ վտանգի ենթարկվի, բնականաբար չեմ կարծում Իրանը անտարբեր մնա, բայց ներկա թե նման զարգացումներ կունենանք, չեմ կարող կանխագուշակ։ Այսինքն, եթե սահմանային իրավիճակը կոնկրետ տվյալ հատվածում շարունակի ավելի լարվել, ըստ էության հնարավոր է նաև Իրանը նախահարձակ լինի։ Ճիշտ է, նախահարձակ բառը չեմ կարող այդ որակումը տամ, բայց ասացի վստահ եմ, որ Իրանը անտարբեր չի մնալ, բայց գիտեք, այսպես մի քիչ ինձ թվում է աշխարհագրական, քաղաքական, դիվանագիտական երբեմն այս փինգ-փոնգը, որ տեղի է ունենում
Հայաստան-Ադրբեջանի միջև, նկատի առնելով նաև ադրբեջանական մոտեցումը եւ լավադրական այսպես ծրագրավորումներ, որ ունի, դա երբեմն Իրանին ձեռնպահ է պահում, որովհետեւ ասում են, նայում են, տեսնում են երկու երկրներ ինչպես են իրար հետ վերաբերվում, բայց սահմանի հարցը իր համար ուրիշ խնդիր է եւ լուրջ խնդիր Իրանի համար։ Պարոն Բեգլարյան, եւ վերջին հարցը, դուք որպես պատգամավոր, որպես հայ պատգամավոր Իրանում, այս իրավիճակի հետ կապված ինչ գործընթացներ եք փորձում առաջ քաշել, ինչպես եք փորձում իրավիճակին օգտակար լինել։ Ինչպես գիտեք, արդեն Իրանի նոր կառավարությունը կյանքի է կոչվել։ Արտգործնախարարը պարոն Ամիր Աբդուլլայանը նախկինում խորհրդարանում միջազգային հարցերի բարձր խորհրդատուն էր խորհրդարանի խոսնակին, հետևաբար մենք անցյալ տարվա ընթացքին տարբեր հարցերով քանի անգամ իր հետ հանդիպել ենք, Հայաստանի հարցով էլ նախքան, այսինքն իր վերջնական նշանակումը առիթներ եղել է խոսել ենք եւ առաջիկայում էլ կարծում եմ հանդիպումներ կլինի, եւ մենք փորձում ենք իրավիճակը, հայ ժողովրդի ակնկալիքները, Իրանի շահերից ելնելով հարցերը, դրանք բոլորը իմի բերել եւ շեշտավորել, թե Իրան-Հայաստան հարաբերությունների զարգացումը ինչ հնարավորում կարող է ստանալ, որը երկուստեք մեկ խոսքով win-win ծրագրեր ունենանք։ Հետևաբար այդ ուղղությամբ ինչու՞ չէ պլանապարաշինության նորանշանակ նախարարի հետ պետք է շուտով հանդիպում լինի, որը նաեւ տեսնենք իրանական կողմը գործնականում արդեն ինչ քայլեր կարող է վերցնել համագործակցաբար Հայաստանի հետ, ինչու՞ չէ նաեւ ճարտարագիտական եւ արևտրի նախարարությունը, դա այդ բոլորը դրանք մեր ծրագրերի մեջ կա, որ այս նոր նախարարների հետ նոր հանդիպումներով փորձենք, որ օգտակար լինենք երկու երկրների տնտեսական, քաղաքական, ճանապարհաշինական եւ ինչու՞ չէ դիվանագիտական ու մշակութային հարաբերությունների նոր թափ տանք եւ նոր զարգացում։ Ինչպես էլ արդեն տեղյակ ենք, շուտով հայկական կողմից նոր դեսպան կանցնի եւ աշխատանքին կանցնի Իրանում, Իրանի դեսպանն էր պարոն Զոհուրին, ես քանի անգամ իր հետ հանդիպումներ ունեցել եմ, 100% վստահ եմ, որ շահագրգռված է իր լավագույնը անի կատարի երկու երկրների հարաբերությունների ու դրական քայլ ունենալու ուղղությամբ։ Շնորհակալ եմ ձեզ այս պարոն Բեգլարյան ժամանակ տրամադրելու եւ բովանդակալի ծրույցի համար։ Հաջողություն ձեզ, շնորհակալ եմ։